Աստծո կողմից մեզ տրված շնորը անգին է, բայց եթե չկա աշխատասիրություն եւ հստակ գիտակցություն, թե ուր ես ուզում հասնել, այդ շնորը նեղանում է քեզնից ու հեռանում է։ Իմ հյուրն է այսօր Լիպարիտ Ավետիսյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Երբ ծանոթանում էի ձեզ եւ պատրաստվում էի մեր հաղորդման, ինձ համար պարզեցի, որ դուք շատ երկար ժամանակ անցկացրել եք Ղրիմում։ Այո։ Մեծացել եք այնտեղ։ Այո։ Ձեր հայրենիքից շատ հեռու, բայց միևնույն ժամանակ արմատներին շատ մոտ։ Այստեղ ձեր ծնողների աշխատանքը կարծում եմ պիտի որ շատ մեծ լիներ։ Ճիշտ է, անշուշտ այդպես է։ Մենք մեր ընտանիքով փորձել ենք ստեղծել մեր փոքրիկ հայրենիքը, մեր փոքրիկ Հայաստանը մեր ընտանիքում։ Եվ այդպես էլ կար բոլոր տոները, բոլոր ավանդույթները եւ ամենակարևորը սկսած լեզվից, մեր տանը արգելված էր խոսել ռուսերեն կամ ուկրաիներեն, ուղղակի բացառվում էր։ Մենք իհարկե երեք երեխա ենք, ես ամենափոքրիկն եմ։ Անշուշտ դպրոցից գալիս ենք տուն եւ շատ հաճախ իր հետ հաղորդվելիս ինչ որ պատմում ենք պատմություններ, դրվագներ, որոնք տեղի են ունեցել այսօր դպրոցում, անմիջապես անցնում ենք ռուսերենի։ Եվ ես շատ լավ հիշում եմ, որ մայրս անմիջապես կանգնեցնում էր այդ ամենը եւ ասում էր՝ տանը պիտի խոսենք միայն հայերեն։ Դրա շնորհիվ իհարկե ցավոք սրտի ես կարդալ գրել չէի կարող, որովհետեւ այդ ժամանակ երբ որ մենք գնացինք Ղրիմ, ես զուգահեռ սովորում եմ երկու լեզու, քանի որ չէի դիտապետում ոչ ռուսերենի, ոչ ուկրաիներենի։ Եվ ինձ համար շատ դժվար էր սովորել նաև զուգահեռ երրորդ եւ անգամ չորրորդ անգլերենը, քանի որ դպրոցում սովորում ենք անգլերեն։ Եվ այդ պատճառով ես չէի կարող գրել եւ կարդալ հայերեն։ Իսկ երբ սովորեցի։ Երբ որ եկա Հայաստան, վերադարձա Հայաստան, այստեղ ես սովորեցի եւ գրել եւ կարդալ, հիմա դիտապետում եմ մեր լեզվին։ Եվ դրա շնորհիվ ես խոսում եի հայերեն բավականին լավ, իհարկե մի փոքր սխալներով, քանի որ ինձ մեջ ես մտածում էի ուրիշ լեզվով, ես մտածում էի ռուսերենով եւ թարգմանում էի հայերեն, այո։ Դուք փոքր ժամանակ սիրում եք միշտ լինել ուշադրության կենտրոնում, համերգներ եք կազմակերպում, հետո հիմա այսօր բոլորս գիտենք, որ դա դարձել է իրականություն, բայց այդ ուշադրության կենտրոնում լինելը, այդ ցանկությունը կա, թե դուք այդ ամենը թողնում եք բեմում։ Անկեղծ ասած ոչինչ չի փոխվել։ Հիմա նույնպես ամեն ինչ շարունակվում է։ Այո, ես շատ սիրում եմ, ես շատ շփվող մարդ եմ, շատ սիրում եմ շրջապատ ընկերներ եւ անշուշտ սիրում եմ իմ գործը։ Դա ուղղակի մի հետաքրքիր բան է։ Մեր տանը հայրիկս միշտ որ երգում էր, ես միշտ լսում էի դա եւ ինձ դուր էր գալի այդ ամենը եւ ինձ համար շատ հոգեհարազատ եւ բնական ինչ որ մի էմոցիաներ եւ տրամադրություն փոխանցելու մի մեթոդ էր, միջոց էր։ Եվ ես այդպես սկսեցի փորձել երգել, սկզբից փորձում էի կրկնորել հայրիկիս երգածները, զգացի որ ժողովրդական երգեր էր երգում, այդքան է չէր ստացում, քանի որ բարդ էր այդ տոնալությունը, քանի որ հայրիկս էլ է տենոր, ինքը երգում էր շատ բարձր ինձ համար, ինձ դա հարմար չէր։ Եվ բայց միևնույնն է ես շատ համարցակ փորձում եմ երգել, կատարել տարբեր երգեր եւ մի գեղեցիկ օր ես հասկացա, որ դա իմն է։ Ես դա շատ սիրում եմ եւ պիտի շարունակեմ, պիտի խորանամ եւ եւ թեև դուք երաժշտական դպրոցում կիթառ էիք ընտրել, հետո փոխեցիք վոկալ եւ ձեր ուսուցչուհին կիթառի ձեզնից նեղացավ, կարծես չէր խոսում։ Այո, նեղացավ, 3-4 տարի ուղակի չէր բարևում ինձ։ Ես ամեն անգամ մտնելիս դպրոց իրեն տեսնում եմ, ասում եմ՝ բարև ձեզ, նա ուղակի գլուխը այսպես պատտաստում էր եւ անցնում էր կողքով։ Շատ վիրավորական է եւ ես դա չէի հասկանում, թե ինչ է տեղի ունենում։ Բայց անցան տարիներ եւ ես մոտավորապես երևի մի 8-9 տարի առաջ վերադարձա Ղրիմ մի մեծ համերգով, մենահամերգով եւ այնտեղ ներկա էր իմ գիթարի ուսուցչին եւ այնտեղ ինքը այսպես արցունքներով լի աչքերով մտեցավ, գրկեց, շնորհավորեց, ասեց եւ ասաց՝ գիտես, այ հիմա ես հասկանում եմ, թե ինչու էր դու այն վաղ թողել գիթարը եւ ընտրեցիր երգեցողությունը։ Երբ վերադարձաք Ղրիմ, կարծես հենց այդ ժամանակ ինքներդ ձեզ համար պարզեցիք, որ երաժշտական դպրոցում վոկալի բաժին այն ժամանակ բացել են հենց ձեզ համար։ Այո, դա մեծ անակնկալ էր անկեղծ ասած ինձ համար, քանի որ պարզ է, որ որևիցե մեկը չգիտեր դրա մասին, դա պատմեց իմ ուսուցչին, վոկալի ուսուցչին, որը արդեն չի դասավանդում այդ դպրոցում, արդեն երկար տարի են, մոտ 5-6 տարի, այլևս չի դասավանդում, գնացել է անցել է թոշակի,
Եվ նա պատմեց այդ պատմությունը, այո, որ ինքը գնացել է տնօրենի մոտ եւ պնդել է, որպիսի մենք ունենանք այդ վոկալ բաժինը, քանի որ մենք ունենք Լիպարիտ Ավետիսյան դպրոցում, որը պիտի դառնա երգիչ։ Տեսեք, շատ հետաքրքիր ճակատագրական կետեր են եւ որ ամենակարևորն է, այդ ճակատագրական կետերում ճակատագրական մարտիկ եւ հանդիպումներ, ովքեր ասես ինչ որ մի անբացատրելի ձևով այդ ճանապարհը հարթել են ձեզ համար։ Այո։ Դա դա իսկապես անբացատրելի բան է, բայց ես կարծում եմ, որ մեր կյանքում ամեն ինչ շնորհիվ Աստծուն իսկապես պատահականություններ չի լինում։ Պատահական մարտիկ չեն լինում, պատահական հանդիպումներ չեն լինում։ Եվ ես շատ շնորհակալ եմ Աստծուն, որ այդ ուղությունը շատ բարդ ճանապարհ, բայց հնարավորինս ուղվում է ինձ համար, եւ ես կարողանում եմ ամուր կանգնել իմ ոտքերին եւ շարժվել դեպի նոր ապագա։ Ձեր հայրը, ինչպես արդեն խոսեցինք այդ մասին, ժողովրդական երգեր էր երգում, բայց դուք ընտրեցիք օպերան։ Հիմա հետաքրքիր է, օպերան ձեզ ընտրեց, թե դուք նրան։ Եվ ինչու հենց այդտեղ, ինչու։ Կարծում եմ դա պատահականություն էր, քանի որ ես չէի կարա 8 տարեկանում տղա, որը մեծացել է Ղրիմում, սիրել օպերա։ Ես գաղափար չունեի, թե դա ինչ երաժշտական ժանր է եւ ինչի մասին այդ ամենը։ Ես ուղղակի սիրել եմ երգել։ Եվ իմ այրս, երբ որ ասեց, գիտես, կա հատուկ դպրոց, երաժշտական դպրոց, որտեղ դու կարող ես կրթվել եւ խորացված ընտանաս երաժշտության մեջ, ես անմիջապես առանց խորը մտածելու, ծանը թեթև քշիրանելու, անմիջապես ասեցի, այո, ուզում եմ։ Եվ դա պատահական էր, որ այդ կինը ինձ վերցրեց իր դասարան, քանի որ ինքը ավարտել էր Օդեսայի կոնսերվատորիան վոկալ բաժինը, սովետի վաղտ, դա շատ պրեստիժ կոնսերվատորիայ Օդեսի կոնսերվատորիան, այո։ Եվ նա պարզապես դասավանդուր իր ոճը, դա կլասիկ երաժշտություն էր, դա օպերային, դա կլասիկ ռոմանսներ, օպերային արիաներ, դասական, այսինքն։ Եվ անգամ ասեմ ձեզ, որ շեղումներ եղել են։ Իմ ծնողներին փորձել են շեղել ուրիշ դպրոցներից երաժշտական ուսուցիչներ, որոնք դասավանդել են էստրադային վոկալ։ Եվ քանի անգամ պատահել է իմ կյանքում, մայրս ասել է, գիտես, միգուցե շատ լավ է, դու հմտանում ես այսպես հիմքը կլասիկ ենք դնում, բայց միգուցե տղաս փորձենք այ համար երկրորդ դպրոցում կա մյուս ուղի, որը դասավանդում է էստրադային վոկալը, տես այնտեղ այսպես մրցույթներ կա, այսպես ապագա ավելի, միգուցե փորձենք, եւ տարել է ինձ աուդիցիոնների, մենք գնացել ենք եւ ես երկել եմ, բայց վերջում ես դուրս եմ եկա ասեմ, մամ, խնդրում եմ, ոչ։ Դուք չեք ցանկացել։ Ես չեմ ուզում։ Դա իմը չի։ Ինչ հետաքրքիր է, որ հենց դուք չեք ցանկացել։ Իսկ հիշու՞մ եք առաջին օպերային ներկայացումը, որ դիտեցիք։ Այո։ Առաջին օպերային ներկայացումս եղել է Պյոտր Իլիչ Չայկովսկու Յոլանտան, Մոսկվայում, Բոլշոյ թատրոնում, նոր բեմի վրա, ուրեմն դա եղել էր իմ առաջի այցը Մոսկվա։ Ես եկել էի, ուրեմն 10-րդ դասարանում էի դպրոցում, եւ արդեն անշուշտ մենք մտածում էինք, այսինքն և ֆինանսական, և հարմարավետության առումով, որպիսի մոտիկ լինի։ Մենք շատ ենք ուզում Հայաստան, բայց այդ տարիներին ինքնաթիռների տոմսերը շատ բավականին թանկ էին, և ես գիտակցում եմ, եթե ես մեկնեմ Հայաստան, ապա ես իմ ծնողներից տեսնելու եմ լավագույն դեպքում տարին մեկ։ Ես մենք չունենք այդ հնարավորությունը, որպիսի ես ամեն ուսումնական, ուրեմն տարվա ավարտին կամ կիսամյակին փորձեմ գնալ հետ ծնողներից տեսնեմ կամ իրենք կան, եւ դրա համար առաջի այսպես ամենարիալ տարբերակը դա Մոսկվան էր, քանի որ Ֆյոդոսիա Մոսկվա, մենք ունենք գնացք ուղիղ, եւ մենք գնացինք Մոսկվա, որպեսզի փորձենք եւ հասկանանք ինչ հնարավորություններ մենք ունենք եւ ինչ կարող ենք փորձել, և մայրիկիս ընկերուհին իր աղջկա հետ որոշեցին մեզ այդպես անակնկալ անեն։ Մենք եկանք Մոսկվա եւ 2 օր անց իրենք ասցին, գիտեք, մենք ձեզ հրավիրում ենք Բոլշոյ թատրոն ներկայացում։ Երազանք պահեցին։ Ակերտ ասաց, հենց մտա այդ բեմ, ես առաջի միտքը այն էր, որ ես ասի Աստված, իմ տեսնես, երբ կգա այն օրը, երբ ես էլ կայնած կլինեմ այս բեմում, միգուցե կգա այդ օրը։ Եվ փառք Աստծո եկավ։ 2015 թիվ Քյոլն։ Այո։ Դուք հասկանում եք, դուք գիտակցում եք, որ այստեղից սկսվում է մի շատ մեծ ճանապարհ, թե չէ։ Անկեղծ ասած, այո, քանի որ մինչ այդ պրոյեկտը, այդ դա նոր բեմադրություն էր, իմ եվրոպական դեբյուն էր իբրև օպերային երգիչ, եւ նաեւ դեբյուն էր այդ դերում, քանի որ ես հատուկ այդ դերը սովորել էի այդ production-ի համար, բայց մի տարի առաջ
ես ունեցել եմ 19 օրվա ընթացքում ես ունեցել եմ երկել եմ լսումներ 10 թատրոնի համար։ Եսպես մեծ պտույտ եմ արել Եվրոպայով մեկ, ինչու 10, որովհետև Ֆրանկֆուրտ քաղաքում, Գերմանիայում, այնպես ստացվեց, որ մյուզիկ դայրեկտորը, Պետր Կատնան, ներկա էր, Ֆրանկֆուրտում էր, եւ երբ որ իմ մենեջերը ասեց, գիտես, Լիպարիտը գալու է Ֆրանկֆուրտ երկի լսումներ Ֆրանկֆուրտի թատրոն, ինքը ասաց, դա գիտես, այդ օրին ես էլ եմ Ֆրանկֆուրտում, Լոնդոն պետք չի գալ, թող երկի Ֆրանկֆուրտում։ Եվ այնպես ստացվեց, որ այդ մի օրը ես երկու թատրոնի համար երկեցի լսումներ, եւ մինչ երկելը Քյոլնում, ինձ մոտ արդեն ստորագրված են պայմանագրերը, ես գիտեի, որ Քյոլնից հետո ես մեկնելու եմ Կովենգարդեն, Կովենգարդենից հետո մեկնելու եմ Վիեննա, այսպես շարունակ, եւ արդեն, այսինքն ես պատրաստ եի դրան, գիտեի, գիտակցում եի, որ արդեն սկսելա։ Դեսեք, օպերան երգչի համար, բացի բնատուր վոկալային եւ բնացած բոլոր, հա, ձիրքերից շատ կարեւոր է նաեւ արտիստիզմը։ Էստեղ սովորելու բան կար էլի շատ, թե իսկապես էստեղ էլ բնատուրն ավելի շատ էր։ Անշուշտ սովորելը կարծում եմ միշտ կա, որովհետև ես 5 տարի է ինչ ծավալ այսպես մեծ ծավալով մասնակցում եմ միջազգային հյուրախաղերին, A+ կարգի թատրոններում, ինչպես ասում են, եւ միշտ սովորում եմ, միշտ լիքը նոր բաներ գտնում եմ ինձ համար, բայց այդ արտիստիզմ կոչեցվածը, այո, ինձ մեջ ես իվերուց եղել է, ես շատ ազատ եմ եղել միշտ, չգիտեմ դա որտեղից է եղել, միգուցե այո, ես հետո անշուշտ զարգացրել եմ, ես դեռ դպրոցական տարիներին թատրական խմբակ էի գտել մեր քաղաքում, դա էլ էր ինձ դուր գալի, ես գնում էի թատրական խմբակ եւ անգամ Թումանյանը ենք բեմադրել, Գիկոսն ենք բեմադրել, քանի որ ես հայ եմ, մենք այո, ծանոթացրեցի մեր Թումանյանի հետ եւ այդ կինը ասեց մեծ սիրով, եկեք անպանան մի դրվակ մենք բեմադրենք եւ բեմադրել ենք։ Տեսեք, երբ արտիստը ելույթ է ունենում իր երկրում, ներկայացնում է իրեն, բայց երբ արտիստը ելույթ է ունենում իր երկրից դուրս, այստեղ պատասխանատվության զգացողությունը չգիտես արդեն ուր է հասնում։ Անսահման մեծ է, անսահման մեծ է եւ պատասխանատու, որտեղ դու հասկանում ես, որ դու ներկայացնում ես մի ազգ, դու ներկայացնում ես մի ողջ ազգ, մի ողջ մշակույթ, շատ բարդ է։ Դու կարող ես տարբեր երկրներում հաստատվել եւ բնակություն հաստատել, վստահաբար շատ առաջարկներ եղել են, բայց չեք մտածել այս մասին, կամ գուցե հենց այդ պատճառով էլ մնացել եք, որ դուք գնահատված եք, որովհետև դուք ձեր երկրում եք բնակվում եւ դուք հրավիրալ եք։ Անշուշտ միանշանակ ես ձեր հետ համաձայն եմ, դա այդպես է, եւ նաեւ մի ուրիշ հանգամանք կա, որ քանի որ ես մեծացել եմ դրսում, իսկ դա այն մարդիկ, ովքեր ապրել են դրսում, ապրում են, ապրել են եւ կայացել են դրսում, գիտեն, որ յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ դա պայքար է, կայանալու պայքար է, ապացուցելու պայքար է, յուրաքանչյուրին կողքիդ կանգնած մարդուն պիտի ինչ-որ բան ապացուցես, որ դու որևից է բանով վատը չես, որ դու որևից է բանով իրեն չես զիջում, ու դու էլ իրավունք ունես ապրել այս քաղաքում, այս երկրում եւ օգտվել այն բոլոր բարիքներից, որոնք օգտվում են իրենք, սկսած դպրոցից։ Դրա համար այդ ամենը տեսնելով եւ այդ պայքարը անցնելով ես չեմ ցանկանում, որ իմ երեխաները դա տեսնեն։ Ամենա գնահատականը, որ ստացաք ու հասկացաք, որ հասա։ Երևի դեռ չի եկել դա։ Քանի որ նպատակները շատ մեծ են։ Բայց անշուշտ իհարկե եղել են մի քանի դրվակ իմ կարիերայի ընթացքում, որ ես գիտակցել եմ, որ հասնում եմ։ Այն ամեն ինչի մասին ես երազել եմ եւ այն ամենը, ինչպես ես դա պատկերացրել եմ ինձ, դա դառնում է ռեալ, որտեղ ես մտովի մտածել եմ եւ աշխատել եմ դրա վրա։ Երբ որ անշուշտ ես ստացա մետրոպոլիտենի պայմանագիրը, երբ անշուշտ ես ստացա երկրորդ առաջարկը մետրոպոլիտենի եւ հրաժարվեցի դրանից, որովհետեւ կարծեցի, որ այդ դերը դեռ շուտ է ես երկեմ։ Երբ ստացա այս գեղեցիկ ոսկե դիմակը, դա երևի մի երկու կետերից մեկն էր, որ ես հասկացա, որ այո, գիտակցությունը նրա, որ այս դերը դեռ շուտ է, որ ես երկեմ, սա ամեն մեկին հատուկ չի, ճիշտ եք, բայց իմ ուսուցիչին միշտ ասում էր, դասախոսը Հակոբյան Ռաֆայել Հակոբովիչը միշտ ասում էր, что ты баласты ты взрослый не по годам,
ու միշտ ասում էր, որ քո մոտ այդ հատկությունը կա դի, ու մի էի ասում, միշտ ծանր թեթև եմ, երբեք ես չեմ վազնում, հենց առաջի առաջարկը կա, անմիջապես չեմ ասում, այո, իհարկե, ոչ երբեք. Ես պետք է մի հատ հասկանամ, ու մի հատ շատ լավ խոսք ուներ, որ մեկ-մեկ իր հետ վիճում էինք այսպես զուտ աշխատանքային, ու ասում էի, Ռաֆայել Ակուբիչ, բայց ինչու, չէ որ ես այս սա կարող եմ անել, ասում է, բալաս, ճիշտ ես, կարող ես անել, նո էտը պլատյը տիբե նի պարազմերու, բակա, էտը պլատյը նա տիբե նի խարաշո սիդիտ, և դա ինձ մեջ սենց կյանք է ապրել, և սենց ես այդ գաղափարով ապրում եմ, որտև դա շատ ճիշտ բան է։ Դուք ձեր տիկնոջը հանդիպել եք իր ծննդյան օրը, եթե ես չեմ սխալվում։ Տանը կատակներ հաճախ են լինում, որ դուք նրա ծննդյան նվերն եք, թե հակառակը, ամեն դեպքում եկական եզրակացության, որ նա է ձեր մեծագույն նվերը։ Շատ են լինում կատակներ, եւ նաեւ մի կատակ ակինս է միշտ ասում, ասում, գիտես, ասում, այ ես ասում եմ, շատ լավ հիշում եմ նոր տարին 90 թվականի, ասում եմ, ինչու, Ալինա ջան, ասում եմ, որտեւ այդ տարի ես երազանք էի պահել, որ ես պետք է լավ ամուսին ունենամ։ Ու պարզվում է այդ տարի ես ծնվել եմ։ Այդպես շատ են կատակում, բայց իհարկե մեր հանդիպումն էլ շատ-շատ ճակատագրային և հետաքրքիր։ Ինքը այնպես էր ստացվել, որ շատ պատահական ես գնում էի մեր ընկերոջ, հիմա արդեն իմ երեխաների քավորը, ես իրա երեխաների քավորն եմ մեր Արսեն Սողոմոնյանի ներկայացմանը, որը այդ ժամանակ աշխատում էր Ստանիսլավսկու անվան երաժշտական թատրոնում, և այդ օրը հոկտեմբերի 20-ին Արսենի ներկայացումն էր, և ես ընկերներից հետ գնացել ենք, որ դիտենք այդ ներկայացումը, և պարզվում է այդ օրը Ալինան 2 օրով եկել է Մոսկվա, որ պիտի մեկնի Գերմանիա, և որոշում է տոմս այնպես է վերցնում, որ այո, վերցնում է այնպես, որ Արսեն ներկայացումը դիտի։ Եվ մենք, այսպես ես ներկայացումից հետո կանգնեցամ, զգում եմ, որ հայ աղջիկ է։ Սենց խելոք, ծաղիկները ձեռքը կանգնած է, տեսել եմ կանգնած ընկերներից հետ, սպասում ենք, մեկ է մեր Արսենը դուրս է գալիս, շնորհավորում, և ինքը ինձ ծանոթացնում, ասում է, Լիպարիտ ջան, Ալինան է, մեր լավ ընկերն է, մեր Ռաֆայել Ակուբիչի ուսանողին, մեկնում է Գերմանիա աշխատանքին։ Այդպես մենք ծանոթացանք, դա մեր առաջին ծանոթություններ և այնուհետև նույն ուրեմն հոկտեմբերն էր, իսկ փետրվարի 11-ին ես արդեն եկա Հայաստան, ընդմիշտ թողեցի Մոսկվայի կոնսերվատորիան և տեղափոխվեցի Երևանի պետական կոնսերվատորիա, Ռաֆայել Ակուբիչի դասարան։ Եվ անցավ մի քանի ամիս, Ալինան յուրախաղերից վերադարձավ Հայաստան, և այդպես Փաստորեն ձեր ուսուցիչները նաև անձնական կյանքում հստակ իրենց դերը խաղացել են։ Ձեր կինը նույնպես օպերային երգչուհի է, կնոջ պարագայում Լիովին այլ է, երբ ստեղծում ես ընտանիք և չես կարող կիսատ նվիրվել, այստեղ այդ հարցում ասեմ ձեզ, ինձ Լիովին բախտս բերել է, Լիովին, քանի որ Ալինան հասկացավ, որ անշուշտ դա իր սիրած աշխատանքն է, իր սիրած գործն է, քանի որ մենք կյանքի կեսը նվիրում ենք դրան, որպեսզի հասնենք այդ ամենին, բայց նա հասկացավ, որ ընտանիքը ավելի կարևոր է, երեխաները ավելի կարևոր են, և այս էտապին պետք է ինքը Լիովին նվիրվի ընտանիքին, և կարծես ձեզ էլ մղեց երեխաներին միանշանակ, և ես թիկունքումս ամուր մի պատում եմ, որը Ալինան է։ Նա մի առիթով ասել է, ամենախիստ քննադատությունները իրար կողմից պիտի լսենք, ու ոչ թե դա տեղի է ունենում զուտ քննադատության առումով, այլ օգնության առումով։ Հիշում եք, որն է եղել նրա ամենախիստ քննադատությունը ուղղված ձեզ։ Իրանք լիքն են և միշտ են լինում, գիտեք, հա, ինքը շատ ունի մի ֆանտաստիկ երաժշտական ճաշակ և շատ լավ ականջներ, որոնց ես Լիովին այսպես հավատում եմ, և պարտադիր գրեթե միշտ ես հնարավորություն եմ, անպայման այնպես եմ անում, որպեսզի կարողանամ ձայնագրեմ և ուղարկում եմ, հիմնականում գլխավոր փորձերը, կարևոր են օրկեստրով վերջի փորձը, պարտադիր ձայնագրում եմ, և ինձ համար, որտև ես պիտի այդ ամենը չեկանեմ ու հասկանամ, որտև ես եմ արել, ես գիտեմ ինչ եմ արել, զգում եմ ինչ եմ արել, այո, պիտի հասկանամ, թե ինչպես եմ արտաբերել, ինչպես է լսվում այնտեղ, և անմիջապես այդ ձայնագրությունը փոխանցվում է Ալինային, Ալինան է իր կողմից, դա միշտ խիստ է, ես արդեն մեկ-մեկ սկսում եմ անմիջապես ասել, լավ, ոչ, Ալինա ջան, սա այսպես չի, արդեն հիմա, բայց ասում եմ, հիմա ինչ ես առաջարկում, ես չասեմ, ասեմ միայն, որ լավն ես, ասեմ իհարկե ոչ, չէ։ Ձեր կինը ընտրեց ձեզ, որովհետև, շարունակ եք խնդրում։
որովհետև գիտեք հետաքրքիր հարցը հորեղբայրս միշտ Ալինային հարցնում էր, ասում էր, Ալինա ջան, անկեղծ ասա, սկզբից սիրել ես Լիպարիտի տաղանդը, թե Լիպարիտին։ Եվ Ալինան պատասխանել, որ տաղանդը։ Դա է ձեզ փրկում, կարծես։ Ձեր տիկնոջ հետ միևնույն բեմում, ով է ավելի շատ հուզվում։ Ես երևի։ Ով ում համար։ Իրա։ Իրա, որտեվ սարսափ, ես միշտ ասում եմ, օրինակ այս վերջերս երկեցին Կարմեն միասին, դա սարսափելի մի բարդ բան է ինձ համար։ Ինչու՞։ Ես չգիտեմ ինչու, ես այնքան եմ հուզվում իր համար, ես այնքան եմ ամեն իր քայլը հետևում, որ Աստված իմ հանկարծ չսայտակի ոտը, Աստված իմ ձայնը չխզա, ճիշտ շնչեց, բառը ճիշտ ասեց, սխալվեց։ Միշտ ասում, Ալինա ջան, ես ավելովա 4 հատ ներկայացում իր հետև երկեի, քանս թե ես մի հատը քո հետ շատ եմ հուզվում։ Չգիտեմ դա, երևի հարազատ մարդա հուզվում է։ Իսկ չեք փորձել անջատել ձեզ եւ հաճույք ստանալ ուղակի process-ը։ Իհարկե, պահեր լինում, գիտեք, ասեմ ձեզ, շատ հետաքրքիր բան ասեցիք։ Այ գալիս է դա, գիտեք, որ պահին, երբ որ ես կողքին եմ իր հետ, երբ որ մենք միասին սկսում ենք երգել։ Բայց երբ որ ես կանգնած եմ կուլիսում եւ ինքը աշխատում է բեմում, դա սարսափ է ինձ համար։ Իսկ այդ ինձ զգացողությունը, երբ բացին այնց, որ սիրում ես այդ մարդուն, ընտանիք ունես ու նաեւ կանգնած եք մի բեմի վրա իրար հետ եւ երգում եք, այդտեղ կա եւ զգացմունք եւ ամեն ինչ։ Ֆանտաստիկ, դա չի կարելի, չեմ կարող ես խոսքերով նկարագրել, մի ուրիշ բան է։ Շատ նախ հաճելի է, որտեվ իսկապես կանգնած է դիմաց այդ հոգի հարազատ մարդ, որուն իսկապես դու սիրում ես, ճանաչում ես, գիտես, եւ նաեւ շատ հեշտ է իր հետ խաղալ սերը։ Դա այնքան, քանի որ բեմում ապրել սերը։ Ապրել, այո, ապրել, ապրել։ Ճիշտ է։ Երեխաների հետ երգում ե՞ք։ Իրենք են շատ երգում, գիտեք, տանը։ Շատ են, շատ են սիրում։ Փոքրիկս օրինակ փորձում է կրկնել հիմա 1-4 է։ Ես տանը գրեթե չեմ երգում, բայց եթե հանկարծ ինչ որ ձայնագրություն է լսում կամ ես ինչ որ փորձում եմ ինչ որ մի դրվակ, ինքը փորձում է կրկնել, ասենց հետաքրքիր ձևով, բայց երկու մեծերս երգում են, շատ են սիրում։ Տեսնում եք իրենց այնտեղ, որտեղ դուք եք հիմա, թե։ Անկեղծ ասա, տեսնում եմ, բայց չեմ ցանկանում։ Տեսնում եմ, բայց չեմ ցանկանում։ Բայց արդար կլինի դա իրենց նկատմամբ։ Չէ, անշուշտ, միևնույն է, իրենք պետք է ընտրեն։ Ես երբևիցե խոչընդոտ չեմ առաջանա, եթե ես զգամ, որ երեխան ուզում է, եւ իհարկե ոչ, երբեք խոչընդոտ չեմ առաջանա, բայց չի ցանկանում։ Իմանալով հանդերձ, թե շատ դժվար է։ Շատ դժվար։ Ծափահարություններն ու բոլոր այս մրցանակները չարժեն։ Չէ, մեկը շատ դժվար է։ Չեմ համոզում, ոչ մի կերպ։ Լավ։ Դուք կարծես անընդհատ այսպիսի մշտական երաժշտական ճանապարհորդության մեջ լինեք։ Ինչն է ավելի բարձ ձեզ համար, մեկնելը թե վերադառնալը։ Անկեղծ ասած բարձ չի, ոչ մեկնելը, ոչ վերադառնալը։ Սովորական բան է դարձել ինձ համար։ Համեմատություններ չկան անընդհատ։ Չէ, գիտեք, միայն դժվարը այն է, ասեմ անկեղծ, դժվարը այն է, որ ընտանիքիս հետ չեմ։ Միշտ չի ստացվում այնպես, որ ես կկարողանամ բոլորին արել եմ, իհարկե անշուշտ մենք այդպես հնարավորինս մենք շուշուտ անում ենք այդպես, որ միասին լինենք։ Բայց գիտեք, ես եթե տրվում եմ մի բանի, տրվում եմ լիովին։ Եթե ես երեխաներիս հետ եմ, եթե ես տանեմ, իմ ամբողջ էներգիան ես տալիս եմ իրենց, եւ դրանից հետո ինձ շատ դժվար է աշխատել։ Եվ դրա համար ես չեմ կարող, եթե ես աշխատանքի եմ, իրանք ինձ հետ են, ես ուղղակի հյուծվում եմ։ Պետք է առանձնացման պահը լինի։ Չեմ կարող, այո։ Եվ դա միայն դա է դժվարություն ինձ համար, թե չէ, այդ զուտ աշխատանքային ինչ-որ բաներ են հաճելի։ Նախանձ բառը հաճախ եք զգացել ձեր անձի նկատմամբ ու գտել եք դրա այդ դրանից պաշտպանվելու, չգիտեմ բառը անգամ ինչ ասել։ Դե կարծում եմ բոլորը զգում ենք, դա մեր ասպարեզները այնպես է, որ սովորաբար ամենահաջողակներն են դա զգում ամենից։ Եվ ամենակրտնաջան աշխատողները։ Փորձում եմ չնկատել։ Ընդհանրապես գիտեք, Ռաչի ջան, բան ունեմ, ես փորձում եմ յուրաքանչյուր մարդու մեջ ինչ-որ մի լավ բան գտնել ու կարճել այդ լավից, որովհետև տենց կարծում եմ ավելի հեշտ է ինչ որ կետեր գտնել, չէ, մարդու հետ, ու լավն եմ փորձում գտնել։ Իհարկե կա, իհարկե զգում եմ, բայց փորձում եմ ուղղակի չանրադառնալ դրան եւ չնկատել եմ տալի։ Ուղղակի փորձում չնկատել։ Միշտ ստացվում է։ Ոչ։
ցավոք սրտի։ Իսկ հիասթափությունների դեմ պայքարելու դեղատոմս ունեք, թե ոչ։ Ես թվում եմ երաշխությունն է փրկում։ Ես գնում եմ երաշխության մեջ։ Այդ աշխարհ ինձ փրկում է։ Եվ հիասթափությունը եւ վրդովածությունը կյանքա չէ, ամեն ինչ պատահում է եւ դեպրեսիվ վիճակները։ Այն աշխարհն է, որը փրկում է ինձ, որտեղ ես կարող եմ մարդիկ, որ ինձ նայում են, միշտ առաջի տպավորությունը այն է, որ Լիպարիտը շատ թեթև մարդ է։ Եվ Լիպարիտը գրեթե ծանր չի տանում որևիցե բան։ Ես ծանր տանում եմ մեջս, ներսում, այո, եւ անշուշտ ներսս չեմ թողնում, դա ինձ պետք է դա հանել, եւ այդ երաշխությունը ինձ օգնում է, այդ ներկայությունը ինձ օգնում է, դա դուրս է գալիս եւ իմ մեջ ոչինչ չի մնում։ Ձեր մասին միշտ ասում են, որ ձեզ հետ անչափ հաճելի է աշխատել, շատ հանգիստ, շատ պարտաճանաչ։ Դուք մտածում եք այդ մասին, որ ես կուզեմ այնպես համագործակցել մարդկանց հետ, որպեսզի հետո ինձից հետո այդ միտքը լինի, որ ինչ հաճելի է մարդու հետ աշխատել, թե դուք ուղղակի ապրում եք եւ աշխատում եք այնպես, ինչպես կարող եք, ինչպես ունակ եք։ Չէ, անշուշտ ես դրա մասին մտածում եմ եւ նաեւ ինչու է նաև դա այդպես, որովհետև ես ուզում եմ, որպեսզի բոլորը այդպես մտածեն, որովհետև եթե դու ինչպես մարդուն վերաբերվում ես եւ այդպես էլ ուզում ես ինքը քեզ ադաչատա, չէ՞։ Իհարկե։ Եվ ես ցանկանում եմ, որ դա այդպես լինի, եւ ցանկանում եմ նույն պարտաճանությունը, չէ՞, որ ես ցանկանում եմ, որ բոլոր գոլեգաները գան դրան Հայաստանում, որը շատ կարեւոր է, որը բերում է մի ուրիշ մակարդակի մարդկային շփումը, եւ անշուշտ ես մտածում եմ դրա մասին։ Կարողանում եք բարձրացնել։ Ինչու ոչ, այո, այո, ոչ, միշտ իհարկե, ես քանի որ եթե ես հասկանում եմ, որ դիմացինս մարդ է ցավոք սրտի, որ ոչինչ չի փոխվելու, ես ընդամենը ծախսելու եմ իմ էներգիան եւ իմ նյարդերը, իհարկե ես լռում եմ, հասկանում եմ, որ անիմաստ է դա, բայց եթե ես այդ մարդուն սիրում եմ, հարգում եմ եւ ուղղակի տեսնում եմ, որ դա մի փոքր բաց թողում է, անշուշտ ես կասեմ, կխնդրեմ եւ փորձեմ օգնել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը։ Որտեղ եւ ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ եւ հենց հիմա։ Որտեղ չէ, բայց ում ես շատ եմ զղջում, որ կյանք այնպես դասավորեց, որ ես չհասցրեցի ծանոթանալ եւ շփվել Լուչանո Պավարոտի հետ։ Ում ձեզ հաճախ նմանեցնում են։ Իսկապես։ Ես այդպիսի զուգահեռներ լսել եմ։ Ինչի համար եք ցանկանում հպարտանալ, ասենք 80 տարեկանում։ Անշուշտ իմ անցած ճանապարով, իմ երեխաներով, իմ ընտանիքով, իմ գերդաստանով։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի, երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Չեմ ասել։ Ինչի մասին եք սովորաբար լռում։ Հաճախ եմ լռում։ Վերջերս շատ եմ փոխվել։ Ու մեկ ամենից շատ կարոտում։ Դժվար հարց է։ Շատ մարդկանց եմ կարոտում։ Շատ-շատ։ Հիմնականում երբ որ այստեղ չեմ, ընկերներիս, ընտանիքիս, ծնողներիս, բայց շատերին եմ կարոտում։ Ում եք վերջինը ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Այսօր միջնեք տղայիս Ռաֆայելիս, երբ որ նա ճանապարհ ենք դնում իրեն քոլեջ, իսկ ինքը այս վերջերս շաբաթ-կիրակից հետո ուրեմն իրենք արդեն ավարտական փուլում է ինքը քոլեջում, որը պիտի արդեն ուրեմն մյուս տարի գնան դպրոց, եւ իրենք ցանաբեռնված պատրաստվում են արդեն դպրոցի շրջանին, եւ ինքը պարզ է արդեն շաբաթ-կիրակի որ տանն է լինում, երկու շաբաթի շատ դժվար է գնում, եւ այսօր մենք իրեն ավելի շատ պետք է գուրգուրենք, սիրենք, այսպես Ալինայի հետ, որպեսզի ինքը իր տրամադրությունը բարձրանա եւ ինքը գնա քոլեջ։ Իսկ ումից եք վերջինը ներողություն խնդրել։ Մայրիկիցս։ Ումից եք այս կյանքում ամենից շատ շնորհակալ։ Առաջերդին Աստծուց։ Նախ նրա համար, որ ես լույս աշխարհ եկա հենց այն ընտանիքում, քանի որ ծնողներին չեն ընտրում։
այն ընտանիքում, որտեղ ես հայտնվեցի, եւ անշուշտ դրա մեջ մտնում է շնորհակալությունը դեպի Աստծուն, այն մարդկանց, այն ընկերներին, որոնք ինձ շրջապատում են, որտեղ ես կրկնեմ, ոչինչ ուղղակի չի լինում, պատահականություններ չեն լինում մեր կյանքում։ Եվ իհարկե ես շնորհակալ եմ իմ մայրիկիս, որովհետեւ եթե չլիներ իմ մայրիկս իմ կողքին եւ միջև հիմա, որ օգնում է եւ պահում է իմ երեխաներին, ուղղակի այս ամենը չէր լինի, չէր կարող իրականանալ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Առանց թեմայի, ուղղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Լիպարիտ Ավետիսյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։